Ֆեզեր ընկերության մարքեթինգի գծով տնօրեն Նորա Պոյոհենը ասում է, որ իրենք միջատներ մասնավորապես ծղրիդներ պարունակող հաց արտադրող առաջին ընկերությունն են Ֆինլանդիայում։ Մենք աղում և մանրացնում ենք ծղրիդներին, խառնում ենք ալյուրի հետ նախքան թխելը, այնպես որ դուք ոչինչ չեք տեսնում կամ զգում, պատմում է Նորա Պոյոհեն, ավելացնել է, որ շատերը հարյուրավոր կիլոմետրեր են անցնում այստեղ հասնելու ու ծղրիդներով հացը գնելու համար։ Մարգրասելի խոսքերով շատերը խուսափում են այս հացից, բայց այն իսկապես սննդարար է, ասում է նա։ Ծղրիդներով հացը պարունակում է օգտակար սպիտակուցներ, վիտամիններ, երկաթ և կալցիում։ Միջատներ պարունակող սննդամթերքի կիրառումը լայն տարածում է սկսում ստանալ եվրոպական մի շարք երկրներում, այդ թվում Մեծ Բրիտանիայում, Դանիայում և Բելգիայում։